Բացեցի քամերգը եւ լավագույն գնահատականներով։ Ինչ տպավորություններ, ինչ դրամատրություն։ Շատ լավ դրամատրություն, ճիշտ ասած շատ էի վախենում համալից, բայց փառք Աստծո, որ լավ ստացվեց։ Իսկ ասեի պահումից էիր վախենում, ոչ թե համալից։ Մի հատ պահում ունենք, որ ես Մուրադը շատ էր վախենում, բայց ես համոզված եմ, որ ամենից շատ լավ է լինելու։ Ընդհանրապես համերգը հագեցած էր լավ համարներով, ու ես կարծում եմ, որ այդ համարներից մեկն էլ մերն էր, որովհետև շատ էինք աշխատել, ու ինձ թվում է իր արդյունքը տվեց։ Mm-hmm.